Ժողովուրդ ջան, շատ եմ խնդրում, պետք չի հա գալ ինձ ասել, էս մարդը լավն ա, սրան հավատա, էն մարդը լավը չի, նրան մի հավատա։ Ժողովուրդ ջան, իրա լավն ու վատը ինձ ինչ։ Ինքը կարող ա շատ վատ մարդ լինի, բայց ճիշտ բաներ խոսա։ Ինքը կարող ա շատ վատ մարդ լինի, բայց ճիշտ ուղղությամբ մեզ տանի։ Դա լավն ու վատի հետ կապ չունի։ Բացի դրանից, լավն ու վատը շատ սուբյեկտիվ հասկացողություն ա։ Օրինակ, այն ազերիները, որ գենոցիդ են արել հայերին, Սումգայիթ, Բաքու, Մարագա, Գանձակ, իրանք վատն են, չէ՞, մեր համար։ Բայց այդ նույն մարդը մյուս օրը խորոված ա արել, հայկական տոլմա ա արել ու ուրախությունը նշելու համար մեր սպանդի կանչել ա իր հարևաններին ու լավ սեղանակցել։ Իրանց համար լավն ա, չէ՞։ Հասկանում եք, նույն մարդը կարող ա շատ բարի լինի ու շատ կամեցող լինի, իր հարևանների համար ամեն ինչ արել ա այդ ազերին, իսկ մեր կանանց գիտեք ինչ ա արել։ Հիմա դա լավ մարդ ա, թե վատ մարդ ա։ Իրանց համար շատ լավն ա։ Դրա համար անգամ այդ սարսափելի բաները իրանց կողմից դիտվում են շատ լավ։ Իրանց համար Ռամիլ Սաֆարովը շատ լավն ա, չէ՞։ Նստում ա, քեֆ ա անում ընկերների հետ, շատ լավ մարդ ա, բայց մենք գիտենք ինքը ինչ ա։ Դրա համար, երբ որ գալիս եք ու ասում եք, սրան մի հավատա, նրան մի հավատա, սա լավ մարդ չի, ժողովուրդ ջան, ձեզ թվում ա, իմ մասին իմ բարեկամները բոլորը լավ կարծիք ունեն, բոլորը ինձ սիրում են, չէ, ես էս բնավորությունը ունեմ, չէ։ Ես բարեկամներ ունեմ, ոչ հիշում եմ իրանց գոյության մասին, ոչ կարոտում եմ, причём շատ մտերիմ բարեկամներ, որ в принципе ես պետք ա իրանց սիրեմ, պետք ա իրանց կարոտեմ, բայց իրանք իրանց նենց են պահել իմ նկատմամբ, ես իրանց ջնջել եմ իմ կյանքից, ոչ հիշում եմ, ոչ մտածում եմ իրանց մասին, ոչ էլ ինձ հազար տարի պետք են։ Բայց իրանք հիմա ինչ որ մեկի հետ խոսում են, նայում են իմ հոլովակները, ասում են՝ ինքը հեչ լավ մարդ չի, ինքը սենց-սենց բաներ ա արել, լավ եմ արել ու էլի եմ անելու։ Բա նենց որ մի մտածեք, եթե դուք ինձ մեկից բողոքում եք, իմ մասին չկա բողոքող, բա ձեր մասին։ Ժողովուրդ ջան, ինձ հերիք ա, ես ձեր հետ 2 րոպե շփվեմ, ես մի վայրկյանից կարող եմ ասել ձեր կյանքը, ձեր ընտանիքի, ձեր հարաբերությունները ամուսիններով, ձեր երեխաների պահվածքը, իրանց մտածելակերպը, ես շատ շուտ եմ զգում, ես էն զզվելի չոռնե էմպատներից եմ։ Դրա համար խնդրում եմ, ինձ մի եկեք ուրիշներից մի ասեք։ Ես չեմ համարում ամեն մարդուն վատ։